ոնց որ բոլորը, ոնց որ հայ ժողովուրդը։ Այսինքն դա ձեր գրպանի չի խփում։ Ինչի՞ չի խփում։ Ձեր գրպանի, ձեր բոլոր ոստիկանի գրպանը խփում, հա, դա ինչ բան։ Այսինքն դուք համակերպում եք այս թանկացումների հետ։ Ինչի՞ հետ եք համակերպում։ Թանկացումների հետ, վաղվանից 150 դրամ եք ճարել։ Եթե քիչն է, որ ես պետք է գնա հարցական տամ։ Մասնագետներ ուսումնասիրում են։ Դուք նաև Հայաստանի Հանրապետության հավաքածու եք։ Այո, ես Հայաստանի։ Ինչ հաջողակ նորմալ է համարվում։ Ամենը, ամենը։ Երթուղային ստում եք րանցած Կոնկրետ բնական ու աշխատանքի քաղաքապետարանի ոչինչ դեպի քաղաքապետարանից մենք համապատասխան հասնանք, որ մարդիկ նախապես տեղեկացել են, որ սա ցանցերում կոչեր են արել։ Այո, արել, ես ինքս արել եմ կոչեր, դրա մեջ հակաօրինական քաղաքապետարանի դեմ, չէ՞։ Այսինքն հիմա մի ամբողջ հսկա այսինքն աշխատակազմի, տեսեք ինչ հսկա աշխատակազմը, այստեղ կոչի դուքը իրաց աշխատակազմ։